Ժամկետային զինվորական կամ այլ ընտրանքային ծառայության հերթական զորակոչից, վարժական հավաքից կամ զորահավաքային զորակոչից խուսափած անձանց նկատմամբ կառավարությունը համաներում է հայտարարում։ Նախագիծը տարածվում է մինչև 20 թվականի սեպտեմբերի 26-ը ներառյալ, այսինքն մինչև պատերազմի մեկնարկը 27 տարին լրացած շարքային և 35 տարին լրացած պահեստազորի սպայական կազմերի նկատմամբ։ Համաներումը տարածվելու է այն անձանց նկատմամբ, ովքեր դատապարտվել են ազատազրկման, սակայն պատիժը պայմանականորեն չի կիրառվել կամ հետաձգվել է, կամ էլ գտնվում են հետախուզման մեջ։ Համաներումը կիրառվում է նաև միջև սույն օրենքի ուժի մեջ մտնելը հետախուզման մեջ գտնվող այն անձանց նկատմամբ, որոնք միջև 21 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ անձամբ կամովին կներկայանան քրեական հետապնդման մարմիններ, իսկ եթե գործը գտնվում է դատարանի վարայությամբ, ապա դատարան։ Համաներումը չի կիրառվելու այն անձանց նկատմամբ, որոնք մեղադրվել, մեղադրվում կամ արդեն դատապարտվել են նաև քրեական օրենսգրքի մեկ այլ հոդվածով։ Պադասյանը ներկայացրեց համաներվողների վիճակագրությունը։ Առավելագույնը 5131 անձի և դատապարտված առավելագույնը 124 անձի նկատմամբ։ Թվում է, թե այս իմաստով ամենաանպատե ժամանակաշրջանն է պատերազմից հետո 44 օրյա ժամկետային զինվորական ծառայությունից խուսափած անձանց նկատմամբ կիրառել համաներում։ Բայց այս որոշումը մենք կայացրել ենք նաև հետևյալ նկատառումով։ Մեր բանակը զինված ուժերը հիմա թևակոխում է խորը և բովանդակային բարեփոխումների փուլ։ Կառավարությունն ավելացնում է գիտության ֆինանսավորումը։ Գիտական ու գիտատեխնիկական գործունեության համար նախատեսված բյուջեին գումարվում է ևս 2,784,5 միլիոն դրամ։ Սա ուղղվելու է ավելի բարձր արդյունավետություն ունեցող գիտական կազմակերպությունների համար, գիտական ժամանակակից և կարևորագույն նշանակություն ունեցող սարքավորումների ձեռքբերմանը։ 2022 թվականից սկսած մինչև 2025 թվականը էականորեն փոփոխվելու են բազային աշխատավարձերի դրույքները։ Չգիտեմ, թե ինչքան ժամանակ հետո, բայց շուտով դպրոցներում կունենանք բարձր որակավորում ունեցող ուսուցիչներ, կրթության թեման շարունակելով հայտարարում է վարչապետը։ Մանկավարժների որակավորման գործընթացը մեկնարկում է։ Այս տարվա նոյեմբերից արդեն նախնական հաշվարկներով մոտ 1500 ուսուցիչներ առնվազն 30-50%-ով ավելի բարձր աշխատավարձ կստանան։ Հայաստանի հյուսիսը նոր մարզպետ ունի։ Իջևանի նախկին քաղաքապետի պաշտոնակատար Հայկ Ղալումյանը նշանակվեց Տավուշի մարզպետ։ Հավաստիացնում եմ ձեզ, որ ոչինչ չեմ խնայելու հանուն Տավուշի մարզի տնտեսական զարգացման և մեր ժողովրդի բարեկեցության համար։ Իդեպ Հայկ Ղալումյանն ազգային ժողովի պատգամավոր Վահե Ղալումյանի եղբայրն է, Նիկոլ Փաշինյանի ընտանիքի կնքահայրը։ Այդա Կարապետյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։